Դա էլ նկարը։ Բաս է, հինա նկարած։ Հետ ես տա նկարը։ Բաս։ Նկարալս։ Այս, հիջույի։ Սո, կեցին։ Այս, հազար։ Նորից կամանք։ Հոյքը, խոց երանին կյանք։ Հոխեք շտեղան, ծավոտ տանը։ Դուս պիրման, պերես պիրման։ Դե պիրման։ Հենու պիրմին կխեն համարը։ Դե պիրման։ Ես վերջ պիրման։ Հա։ Հա, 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 մի դեմիստի կաց։ Հունց, աչ։ Հա, հա, բի դյույրանց, բի դյույրանց, բի դյույրանց, բի դյույրանց, բի դյույրանց, բի դյույրանց, բի դյ Ես կյամ ու մարդին։